Ռուսաստանի կառավարությունն ու Գերագույն դատարանը բացասական եզրակացություն են տվել հայոց ցեղասպանության փաստի ժխտման համար քրեական պատիժ նախատեսող օրինագծին։ Տեղեկությունն ազատության հետ զրույցում հաստատեց Ռուսաստանի Գերագույն դատարանի հասարակայնության հետ կապերի վարչության գլխավոր խորհրդատու Վալերիա Զախարովան։ Բացասական եզրակացությունը պատճառաբանվել է նրանով, որ Ռուսաստանի օրենսդրությամբ արդեն իսկ գոյություն ունեն նորմեր, որոնք պատիժ են նախատեսում ազգային հողի վրա հանցագործությունների, ինչպես նաև կրոնական զգացմունքները վիրավորելու համար։ Եվս մեկ նման օրինակ օրինագծի կարիք ըստ Ռուսաստանի կառավարության և Գերագույն դատարանի չկա։ Եզրակացության տեքստը վկայակոչելով ազատության հետ զրույցում նշեց ռուս-հայկական համագործակցություն կազմակերպության նախագահ Յուրի Նավոյանը։ Նա կարծում է, որ տեղի ունեցածից հիասթափվելու կարիք չկա, քանի որ այսպես թե այնպես Ռուսաստանն ընդունում է ցեղասպանությունը, իսկ օրենսդրությունն էլ հարկ եղած դեպքում պատժում է ցեղասպանության փաստը հերքողներին։ Կառավարությունը և Գերագույն դատարանը համարում են, որ Ռուսաստանում բոլոր մակարդակներում հայոց ցեղասպանությունը ընդունված փաստ է եւ Ռուսաստանում massայական ժխտման դեպքեր չկան եւ այս օրինագծի անհրաժեշտությունը չկա։ Կարծում եմ, որ Ռուսաստանի պետական դումայի ընտրությունների տարում իսկ կառավարությունը դժվար թե դրական եզրակացություն տար Արթա-Ռուսաստան խմբակցության նախաձեռնությանը, որպեսզի Արթա-Ռուսաստանը շահեր ռուսաստանաբնակ 2 միլիոն հայերի համակրանքը։ Հիշեցնենք, հայոց ցեղասպանության հերքումը քրեականացնող օրինագիծը Ռուսաստանի պետդումայում հայտնվեց անցած նոյեմբերին ռուս-թուրքական հարաբերությունների լարվածության ֆոնին։ Օրինագծի հեղինակներ Սպրավեդլիվայա Ռոսիա խմբակցության անդամները փաստաթղթի նախագծում մասնավորապես առաջարկել են քրեական պատասխանատվության ենթարկել հայերի ցեղասպանության մասին փաստերը ժխտողներին որպես պատիժ սահմանել կամ տուգանք կամ հարկադիր աշխատանքի կատարում կամ ազատազրկում։ Դմիտրի Մեդվեդևի գլխավորած ռուսաստանյան կառավարությունը և Գերագույն դատարանը օրինագծի վերաբերյալ իրենց բացասական եզրակացությունում նշում են, որ փաստաթղթի հեղինակները որևէ վիճակագրական տվյալ կամ քրեագիտական հետազոտության արդյունքներ չեն ներկայացրել, որոնք կփաստեին Ռուսաստանում հայոց ցեղասպանության փաստի ժխտման դեպքերի տարածվածությունը։ Ռուս-հայկական համագործակցություն կազմակերպության ղեկավարը համաձայն չէ այն տեսակետին, թե հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող այդ օրինագիծն օգտագործվել է ռուս-թուրքական հարաբերությունների լարվածության ֆոնին Թուրքիային զայրացնելու նպատակով։ Նավոյանը համոզված է, որ Սպրավեդիվայա Ռոսիան անկեղծորեն ցանկանում էր իր ներդրումն ունենալ հայոց ցեղասպանության փաստի ճանաչման գործում։ Կարծա Ռուսաստան խմբակցության եւ համանուն ինստիտուտի հետ մենք 10 տարուց ավել այս թեմայով աշխատում ենք։ Այս խմբակցությունը ամբողջությամբ պատրաստ է 100-երորդ տարելիցի շրջանակներում ոչ միայն Ռուսաստանի պետական դումայի հայտարարություն ապահովելու, որը կրկնակի ճանաչում եղավ, այլ նաեւ գնալ մեկ քայլ առաջ, նաեւ քրեականացնել ժխտումը։ Եվ երբ նոյեմբերին նման առիթ եղավ ռուս-թուրքական հարաբերություններում, որոշակի ֆոն ստեղծվեց նման օրինագծի համար, այդ օրինագիծը մտավ։ Ռուս-հայկական համագործակցություն կազմակերպության ղեկավարը հայտարարում է, որ հայկական համայնքը շարունակելու է օրինագծի ընդունման ուղղված իր աշխատանքները, հույս ունենալով, որ հաջորդ անգամ այն պետդումայում կհայտնվի արդեն մեծամասնության նախագահ Վլադիմիր Պուտինի գլխավորած կուսակցության ջանքերով։ Ռուսաստանի պետդուման, հիշեցնենք, հայոց ցեղասպանությունը ճանաչել է դեռևս 1995 թվականին, իսկ 2005 և 2015 թվականներին հայտարարություն է ընդունել հայոց ցեղասպանության համապատասխանաբար 90-րդ և 100-րդ տարելիցների կապակցությամբ։